Սիրելի մայրեր, հարգելի կանայք և աղջիկներ, երջանկության, սիրո, ընտանեկան բարեկեցության ջերմ մաղթանքով սրտանց շնորհավորում եմ ձեզ կարնանային այս լուսավոր տոնի մարտի 8-ի կապակցությամբ։ Հայկինը փորձության պահեր շատ է ունեցել։ Տղամարդու հետ հավասարապես կիսել է թե դժվարությունը, թե դառնությունը, երբեք չկորցնելով հոգու վեհությունն ու կանացիությունը։ Ձեր կարևոր առաքելության շնորհիվ է հարատևում հայ ընտանիքի ավանդական ամրությունը, որը մեր պետականության հիմքն է։ Մեր պետականության կազմավորման ճանապարհին դուք կարողացաք դիմակայել բոլոր մարտահրավերներին, կարևոր ներդրում ունեցաք ազգի ճակատագրական հաղթանակների կերտման գործում։ Այսօր էլ դուք շարունակում եք նույն նվիրումով ձեր ավանդն ունենալ մատաղ սերնդի հայեցի դաստիարակության, պետության արժանի քաղաքացիների ձևավորման, ազգային արժեքների պահպանման գործում։ Սիրելի կանայք, թող այս կարնանային հիասքանչ տոնը ձեզ պարգևի բազում շնորհներ, մայրության բերկրանք, խաղաղ կյանք և երջանիկ օրեր, թող հարատև լինի ձեր հայրենաշեն գործունեությունը, ձեր կյանքի բոլոր օրերը թող լեցուն լինեն կարնանային գույներով, ջերմությամբ ու խինդով։ Կրկին շնորհավորում եմ ձեզ հիշարժան և գեղեցիկ գարնանային այս տոնի կապակցությամբ, մաղթում առողջություն, անսահման սեր, երջանկություն, կանացի հմայք, ժպիտ և ուրախություն։ Ալավերդու քաղաքապետ Կարեն Փարեմուզյան։ Հայուհի գեղեցի այս բարդու շվակում, իմ հոգին գերեցի աչկերը երկնագում։ Ախ ինչու չես գալիս, ճամփաց շատ պահեցի, կարկաչող ջրերից հողերը սահեցի։ Վաստակած հանգստի անցած ուսուցչուհի Մելսիդա Մարանջյանն է, լորեցի է դարձել շատ պատահական, այն ժամանակ կրթություն ստանալուց հետո արդեն դիպլոմ ստանալու համար, անհրաժեշտ էր 2 տարի աշխատել։ Ամուսնու հետ գործուղվեցին Ալավերդի ու այստեղ էլ մնացին, ամեն ինչ սկսվեց Ալավերդու 2-րդ դպրոցում։ Այստեղ մանկավարժի աշխատանքից բացի կինը հետագայում համատեղում է նաև ուսումնական գծով փոխտնօրենի աշխատանքը, հետո կարիերան շարունակում է Ալավերդու առաջին դպրոցում։ Այստեղ էլ նախ փոխտնօրեն, ապա նաև տնօրեն մինչև 2012 թվականը։ Այսպիսով Տիկին Մարանջյանը մանկավարժի կյանք է վարել 46 տարի։ Ասում է իր աշխատանքում ամենակարևոր այն է, որ սիրված է եղել աշակերտների կողմից, դրանից թանկ ու կարևոր բան կինը չի առանձնացնում։ Աշխատանքային տարիների ընթացքում միակ բանը, որից ես գոհացել եմ, դա այն է եղել, որ իմ աշակերտները երբևէ չեն մտածել, որ կարելի է ընկեր Մարանջյանի դասը խանգարել։ Ես դրանով ինձ շատ երջանիկ եմ զգացել ու մի տեսակ հեղինակությունը սկզբից է եկել։ Ասեմ, որ առաջին 5 ամիսները շատ դժվար են եղել ինձ համար, շատ, այնքան դժվար, որ լացես գալիս էր դասի ժամանակը։ Սպառողական հոգեբանությունը, հա, այս գնահատականն է տալիս Մարանջյանը, ասում է շատ բան է փոխվել, շատ արժեքներ բացակայում են, և որ ամենակարևորն է հայրենասիրությունն է պակասել, հույս ունի, որ վաղուց մոռացվածինը մի օր նորից կյանք կստանա։ Որպես ուսուցիչ ցավ եմ ապրում, որ նախկին սերունդը, 60-70-80-90-ական թվականների սերունդը չկա հիմա։ Հիմա այլ կերպ են երեխաները նայում կյանքին, մարդկանց, աշխարհին սպառողական հոգեբանությամբ։ Դա ինձ ցավ է պատճառում։ Հանգստի անցնելուց հետո կինը դպրոց գնալու քիչ առիթներ է ունեցել, ասում է շատ է կարոտել դպրոցը, հատկապես աշակերտների հետ շփվելու համար, երեխայի պես ցանկանում են նորից դպրոց գնալ, ինչու ոչ նորից զայրանալ աշակերտների վրա, մի խոսքով նորից դասավանդել այդքան սիրելի առարկան գրականությունը։ Կարոտում եք դպրոցը շատ, պատկերացրեք, երբ եմ երազում դաս եմ տալիս, շատ եմ կարոտում դպրոցը, կարոտում եմ իմ աշակերտներին, որոնք մինչև այլ, ասենք, կապը կա այդ, բայց ուզում եմ կենթանի դասարան մտնեմ, որ ինձ սպասեն, որ երեխաներին մեկի վրա մի քիչ նայեմ խետ ու ինքը ամաչի, մեկին մոտենամ թաքուն շոյեմ, մեկի ականջին փսփսամ ինչու տնայինը չէր գրել, շատ եմ կարոտում դպրոցը։ Անցնելով արդեն կանանց տոներին, նախ լսում ենք Ալավերդիում սիրված ուսուցչուհու շնորհավորանքի խոսքը։ Նրա մաղթանքները շատ են, բայց գլխավորը, որ հայ կինը ապրի արժանապատիվ կյանքով։
աշխարի բոլոր կանանց ցանկանում եմ, որ կանայք անհոգ արթնանան, արթնանան եւ այդ օրը մտածելու ոչինչ չունենան, հոգսեր չունենան, լինեն առողջ։ Ցանկանում եմ, որ այն կանայք, ովքեր սպասում են մայր դառնալու բերկրանքին, մայրանան, ովքեր մայրացել են, թող թորնիկներ ունենան, որ աշխարը մամուկների ծիծաղուշը պիտի լինի, որ օրը բացվի ուրախությամբ։ Շատ եմ ուզում, որ հայկին հատկապես չմտածի, որ այսօր ինչ եմ եփելու, ինչու եմ կերակրել ընտանիքս։ Շատ եմ ցանկանում, որ հայկին այդ խեղճությունից դուրս գա։ Հետո Մարանջյանը նաև առանձնահատուկ շնորհավորում է իր մորը, ասում է նրան աշխարհում ամենաշատն է սիրում։ Իհարկե, երկու որդի, երկու թոռնիկ ունի, նրանք շատ թանկ ու սիրելի են, բայց մորը ոչինչ ու ոչ ոք չի փոխալինի։ Մայրս փոքրիկ, մայրս խեղճ, մայրս մի մայր հասարակ, մայրս այս մայր երկրի մեջ արևի դեմ մի ճրակ, բայց արևի լույսի տակ, երբ ցավեր եք ինձ բերում, հոգուս խավարն անհատակ այդ խեղճ ճրակն է ցրում, մայրս փոքրիկ, մայրս խեղճ, մայրս մի մայր հասարակ, մայրս այս մայր երկրի մեջ գիշեր ու զոր արեքակ։ Հիմա տիկին Մարանջյանին այցելելու բուն պատճառի մասին։ Տրոյա կրեդո գովազդային գործակալության նախաձեռնությունն է, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության ու Լորու մարզպետարանի։ Կրեդոյի հիմնադիր տնօրենը կնոջ առաջարկում է նվերը խաղարկել, կինն էլ վիճում է, որ մինչ այդ հյուրերը իր պատրաստած գաթան համտեսեն, հետո կոմպրոմիս ու խաղարկություն, հյուրն կալողին բաժին է հասնում Լուսատու խանութ սրահի կողմից պատրաստած նվերը։ Ջախ։ Շատ հետաքրքիր նախաձեռնություն եք հանդես բերել։ Շատ լավ է, երբ որ դուք ընտրել եք մի ամսյակի համար 35 և յուրականչյուր մի օր իրեն պետք է տեսնի, սպասի և այլն, այսինքն տոն եք սարքել նրա համար։ Հիմա շատ հետաքրքիր մուտքեր, շատ հետաքրքիր անակնկալ։ Վայելում ենք կանանց ժպիտները, մենք տեսնում ենք նրանց տրամադրությունը, մենք տեսնում ենք, թե ինչ անակնկալի են գալիս կանայք, և տեսնում ենք կանանց մեկ այլ ամպլուայում, որ կինը տանը լրիվ ուրիշ կերպար է, ու բավականին հետաքրքիր է, որ ընտանիքում գործարար կանայք, գործունյա կանայք, աշխատող կանայք բավականին ջերմ են, նուրբ ու շատ զգացմունքային։ Ինձ դա զարմացրել է, հիացրել, և իհարկե ես շարունակելու եմ 30 օր շարունակ վայելել նրանց ժպիտները։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի երկրորդ օրը, առջևում է ևս 28 օր ու նույնքան անակնկալ։ Երավելական մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ և առաջարկում ժամանակակից չորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Ստուդիայում կազմակերպվում են նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Միրավելական, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր Crystal Pharma Dent-ը շնորհավորում է կանանց և աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ և զեղչեր, բարձրակարգ սպասարկում ցածր գներով, ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա և դեղատուն, 3-1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336